Շատ հետևական է։ Շատերը եւ ոչ միայն ձեզ անդիմախոսողները, այլ թեկուս չեզոք, այսպես ասենք, դիրքորոշում ունեցողները պնդում են, որ Ռուբեն Վարդանյանի ներկայությունը Մոսկվայում ավելի օգտակար կլիներ Արցախի հարցի կարգավորմանը, քան նրա ներկայությունը Արցախում։ Այսինքն Ռուբեն Վարդանյանը իր կապերով, հնարավորություններով Մոսկվայում ավելի շատ գործ կարող էր անել Արցախի համար, քան Ստեփանակերտում։ Интересно, есть на постановке вопроса, но только, а кто бы ставил задачи? А здесь что происходит в Арцахе? У нас одна из проблем в Арцахе, что нету реально точно четкого понимания, что надо делать в Москве, что надо делать в других местах. Поэтому одна из причин приезда сюда была в том, что было видно, что мы имеем большой кризис в руководстве Арцаха с точки зрения принятия решения, последовательности их реализации, с точки зрения коммуникации с народом, с точки зрения вовлечения молодежи в эти процессы. Поэтому, конечно, я глубоко убежден, что огромное количество диаспоральных армян могут помочь Арцаху в своей деятельности в разных странах мира. Но если здесь нет центра, нет консолидации вокруг цели, жесткой дисциплины, жесткой реализации, это все будет бессмысленно. Работа на периферии армянского мира, когда в Арцахе есть очень серьезная проблема, это не получится. Հնարավոր է համարում, որ դրսում ապրող ծանրակշիռ գործարարը, բարի գործը, թեկուզ ազգությամբ հայ, կարող է աշխատել հոգուտ հայկականի հակառակ իր ապրած պետության ընդունած քաղաքականության։ Այսինքն, X պետությունը ունի այս քաղաքականությունը, բայց այնտեղ ապրող հայը շատ հարուստ, ազդեցիկ, աշխատի հակառակ ուղղությամբ իշահ իր հայրենիքի։ Եթե դուք նայեք իմ հարցազրույցը վերջին Պետրոս Ազարյանի հետ, որ իրանց հետո ինձ արդեն են չեն հրավիրում, չեն իրավունքչուն էին հրավերում ինձ Հայաստանի Հանրային Հերթություն, ես դա որոշում, որ դուք այստում ես, դու պատրաստ ամեն ինչ կորցնես քո հայրենիքի համար, թե ոչ, ես դա ասել եմ, հայտարել եմ շատ վաղուց, մինչև որ Արցախ դեպքում դրա համար հոկտեմբերի 5-ից հետո 20 թվականի իմ հայտարարությունը, հետո ես հասկացել եմ, որ ավելի կարևոր բան, քան թե հարստությունը կամ հնարավորությունը հանգիստ ապրելու ուրիշ երկրում, դրա համար իմ համար դա հարց չի։ Հարցը ձեզ չէր վերաբերում, այլ ավելի լայն, բայց դա, ինչպես ասում են, առանձին թեմա է։